2013 թվականի պետ բյուջեն, ինչպես իր նախորդը, սոցիալական ուղղվածության է։ Բյուջեի ավելի քան 1 տրիլիոն 36.6 միլիարդ դրամի եկամուտների մեծ մասը ուղղվելու է հենց այս բնակավարին։ Մեր ուշադրության կենտրոնում ենք պահելու զոհված ազատամարտիկների ընտանիքներին տրվող նպաստները, որովհետև մեր ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ ցավոք սրտի դեռևս այս խումբը առավել սոցիալապես խոցելի խումբն է։ Ըստ վարչապետի 2012 թվականի համեմատ 2013 թվականի եկամուտները 13.2%-ով ավելի են։ Հենց այս հայտարարությունն էլ զայրացրեց Հայազգային կոնգրեսի պատգամավոր Հրանտ Բագրատյանին։ Մենք տնտեսությունը աճացնում ենք 6%։ Եկամուտները, լավ, ես համաձայն չեմ այսքան քիչ, բայց 13%։ Բան չի ստացվում այդպես, կարող եք ինձ բացատրել, որ փող չի մնում, որպեսզի թոշակ մի դրամ ավելացնեն կամ աշխատավարձ։ Վարչապետը ազգային ժողովից հեռացավ դեռ քննարկումները չավարտված, իսկ իր հարցերը Հրանտ Բագրատյանը ստիպված եղավ ուղղել ֆինանսների նախարարին և պարզաբանումներ պահանջել նրանից։ Մենակ չասեք, կնայենք, ուսումնասիրենք, կպատասխանենք, որովհետև երբ որ այդպես եք ասում, ոչ նայում եք, ոչ ուսումնասիրում եք, ոչ էլ պատասխանում եք։ Սաղում եմ, բայց դուք ճիշտ գուշակեցիք իմ պատասխանը, ես այս պահին այդ թիվը չեմ կարող ձեզ ասել, բայց խոստանում եմ 2 օրվա ընթացքում ձեզ ներկայացնել։ Իսկ Հայաղափոխական Դաշնակցության պատգամավոր Արծվիկ Մինասյանին հետաքրքրում էր, թե խաղատների շահումներից որքան գումար է մտնում պետ բյուջե հարկերի տեսքով։ Այսօր ես որքան հարցում եմ կատարում, որևէ շահող չի հրապարակել, թե ինքը ավելի ճիշտ չի ընդունում, որ ինքը պետք է հարկ տա։ Ֆինանսների նախարարը այսօր պատասխան չուներ ոչ միայն Հրանտ Բագրատյանի հարցերին, այլև Արծվիկ Մինասյանին։ Խոստանում եմ այս հարցը պարզել և ձեզ անձամբ տեղեկացնել։ Նարիներիցյան, Հովսեփ Հովսեփյան, IPF։